Հայաստանի 1000 խոշոր հարկ վճարողների ցանկում 2025 թվականի հունվար-սեպտեմբերի տվյալներով 31-րդ հորիզոնականը զբաղեցնում է կապի եւ հեռահաղորդակցության ոլորտում գործունեություն իրականացնող Յուքոմ փակ բաժնետիրական ընկերությունը։ 9 ամսում ընկերությունը ընդհանուր առմամբ վճարել է 7 միլիարդ 595 միլիոն 442 հազար դրամ հարկեր եւ տուրքեր, մասնավորապես 7 միլիարդ 466 միլիոն 807 հազար դրամ հարկերի գծով են վճարել, 128 միլիոն 635 հազար դրամ մաքսատուրքերի։ Կոնկրետ հարկատեսակների մասով ընկերությունը 91 միլիոն 792 հազար դրամ շահութհարկի գծով է վճարել, 1 միլիարդ 477 միլիոն 122 հազար դրամ եկամտային հարկի գծով, 3 միլիարդ 933 միլիոն 185 հազար դրամ ավելացված արժեքի հարկի գծով եւ 2 միլիարդ 93 միլիոն 342 հազար դրամ այլ հարկեր եւ վճարներ են ուղարկել պետական բյուջե։